Բարև հայեր ջան, շարունակում ենք խաղալ Car for Sale Simulator-ը, ռանցած սերիային հիշում եք, թե ոնց այն Porsche-ը շատ լավ գնով ծախեցինք ու հիմա ավելի ենք մոտիկանում, sense որ հավեսով միլիոնատեր լինենք։ Մեծացրինք մեր տարածքը, եթե չեք տեսել նախորդ սերիան անպայման դիտեք։ Եկեք մինչև այս սերիայի սկսելը անպայման ձեր լայքերը դրեք, հասնենք 4000-ի։ Բաժանորդագրվեք, follow եղեք ալիքին, որ նոր սերիաները բաշ թողեք։ Իսկ մեր մոտ միանգամից մտնեց, լավ գնանք, քնենք, զարթնանք ու գանք հզբաղվենք են մեր առած ավտոյը, ու մի հատ նոր ավտո առնենք։ Սյո, քնեցինք, զարթնեցինք, հիմա գալիս եմ օֆիս, մի հատ եկեք մեքենան լվանք, թող օպիտնա, որ լցնի, հեսա թազա նավիկները մարդենին զարդնելու, դաժե կարող ա մոյշիկ արդեն էսի աշխատի մեր մոտ։ Այսօր էլ աուկցիոն ունենք, լտենանք աուկցիոնից ինչ հետաքրքիր բան կարանք այսօր ճարենք, մեկ-մեկ բոմբան են ծախում, օրինակ Dodge Viper-ներ անցած անգամ։ Պրոստե այդքան փող չունեի, համ էլ եթե առնել, այդքան շատ թանկով չենք կարա ծախենք, որտեվ իդեալական վիճակում է, ոնց է առնել մաքսիմում մի 20-30 000 դոլար կանենք, պլյուս գնենք։ Սյո, հիմա այս մեքենան պետք է ծյունինգ անենք Սամոյի մոտ, եկեք ինչպես միշտ սիրում եմ գոնշնի կոմպլեկտ դնենք, պատվեսքեն կարանք մի փոքր բարձրացնենք, ֆարերի գույնը իմեր սիրած ձևով, համարները ուրեմն դնում ենք։ Պոլյուն Առաքելյանի համարները, բարև Հով ջան, հաջորդ մեքենայի համարները կարելի է 33 MZ133 դնել, նախապես շնորհակալություն։ Կորյուն ջան, հեսա դնենք 33 MZ133, ըհը, իտալական համարներ դնենք քո համար էլ։ Բանտաժները սրա կարելի է փոխել, չնայած որ բավականին հետաքրքիր բանտաժներ է սրա համար, կարելի է սրանց ինչ-որ հետաքրքիր ուրիշ մի բան դնել։ Հեսա, օրինակ այսի կարելի է դնել 5000 դոլարնոց բանտաժը էլի, այսի 3000 նոցա, եկեք այս 5000 նոցը դնենք, այս էլ նենց է բավականին սազում է սրան։ Մտնենք մի հատ էլ գույնը որոշենք սրա ու այս էլ դնենք արդեն վաճարկի, ըհը, ուրեմն եկեք մի հատ սրան էլ լավ գույն ընտրենք, որ կարմիրը բայց լավ է սազեց այս ավտոին, հա, որ սենց թարմ տեսք ա ունենում, քելեք կարմիր դնենք հենց, ինչ ա եղել, հավեսով գույնը սազում ա, էսը պալերով կեն։ Սյո, հենց կարմել կդնենք, այսենց կծախենք, էս մեքենային մենակ սև ու սպիտակ էինք դրել, հլը որ կարմիրն էլ նայք ինչ սազել սազեց։ Սյո, էս եսա սիրուն նկարանք գցենք սայտ ու գնանք մենք աուկցիոն, այսօր ես պետք ա նենց անեմ, որ արդեն մաքուր մենք մի միլիոն ունենանք, սենց ասեմ, հիմա էլ ունենք, եսի որ ծախենք կունենանք, պրոստե մենք ծախսեր արեցինք, բան արենք, հիմա նենց եմ ուզում անեմ, որ աջ վերևը միլիոնի շիշտի ընդհանրապես, ըհը, այս ֆոտոները էսա գցենք արդեն սայտի մեջ, աուկցիոնն է էսա մինչ չէտո բացվում արդեն, այս բակ ռեգարը, այս սենց նկարով գցենք ինչպես միշտ արդեն, որ մեր օֆիսն էլ ձեր հետ ռեկլամը լինի էլի։ Մենք ծախսել ենք 77000, էսի կարելի է մի 130000 դնել, տակը ի՞նչ ա գրում, 126, արա ջոգում եք, ոնց եմ արդեն պրոֆեսիոնալ դարձե, ասում եմ կարելի է մի 130 դնել, հենա խաղի մեջի նավիկը ինձ ասում է մաքսիմում 126-ով կարաս ծախես, այսինքն ես եմ մոտավոր արդեն գիտեմ որ մեքենան ինչքանով կարանք ծախենք, 130000 էլ ճիշտ է դնում եմ, ուրեմն գրում ենք բակ ռեգար 1987 թիվ 31000 կիլոմետր, իդեալական վիճակ, ինչպես միշտ։ Սյո, ախպեր ջան, էսի գցում ենք հիմա սայտի մեջ արդեն, էսի լվացած էր, չէ՞, կեղտոտ չէր էլ է, հա, մաքուր է, շատ լավ է։ Իսկ ես էս ընթացքում գնամ ոնց օֆիս գրիազնի, բա դու ինչի համար ես արա գրած օֆիս գրիազնի, բայց գրիազնի չի, մաքուր է վրոձի, էդ ի՞նչն է գրիազնի։ Լավ, եկեք գնանք մենք աուկցիոնին մասնակցենք, հեսա շուտով կսկսի արդեն, եկեք տոմսը առնենք, որ մասնակցենք, ստեղ ինչքան է մնացե, մի րոպե 40 վայրկյան ու սկսում է աուկցիոնը այսօրվա։ Սյո, գնաց BMW-ն բերե 38000, էսին լավ BMW-ներից է, նայ BMW N5, ի՞նչ անենք, խաղանք սրա վրա, արա 6% էլ Պավրիզենյա ունի ու սաղ սարկացա, նայ դրիֆտ կոմպլեկտ, գոնշտի կոմպլեկտ, տուրբո սաղ արածա, պրինցիպի սրանով տեն շատ փող չենք է կարա աշխատենք, տարան, լավ 44-ով տարան, ոչինչ, էսի ես հիշում եմ, բայց արա մի 50 չեն էլ, մի 60000 չէր սրա իդեալականը, շկոդա կոդիար 23000, սրա վրա էլ չեմ խաղում, սպասում էլ 3-րդին ու 4-րդին, տենանք էլ լավ բաներ կդնեն աուկցիոնի, թե չէ, եկավ 3-րդը, էս ինչ արա, ով ա բերում Honda-ն աուկցիոն, արա այս ծխը, արա 5700 դոլար, եկավ վերջինը, ես ինչ ա, Mercedes Coupe արա 58000 դոլար, բայց Պավրիզենյա բան չունի, մուտն էլ ընկավ, արա այնքան ձգձգվեց, ինչ անեմ, արա ես Mercedes Coupe-ից չբռնեմ վերցնեմ, բայց շատ թանկ կլնի է, սենց սարքելու բանը չկա վրեն, որ սարքեմ, հեսա տենանք մինչև 80
1000 կը բարձանա թե չէ։ Հələ որ ես չեմ դնում, մի 100000 կլինի, չէ՞ երևի ես կուպեն։ Լինի որ դնում են արա մինչև հիմա վրա-վրա։ Ասի ես դնեմ 80000։ Դրեց արա Ջեհաննան։ Տարա վարա 85-ով, ասի ես դնեմ 86000։ Ես տարա 86-ով։ Mercedes Coupe-ն 86000-ով տարա։ Հեսա եկեք հենց հիմա մի հատ հլը պլանշետով բացենք, տենանք էս ինչքանով կարանք ծախենք։ Mercedes Coupe հեսա 136000 հեսա։ Էսի որ հիմա սիրուն սարքենք, դզենք, փչենք մի 20000, 30000 կարանք պլյուս գնանք։ Ուրա չէ մենք հլը 86-ով ենք, չէ՞ արե։ Մենք կարանք 30-40, մի 30-40000 հանգիստ պլյուս կարանք գնանք, որ էս ինչ լավնա։ Գազան արա սրանի շենք ունեց, արա Mercedes Coupe-ի, արա լստենայի։ Եկեք ստեմիտե կանգնացնենք, գնանք քննենք, զարթնենք, գանք էս սրա հարցերը լուծենք հլը։ Արա նրա կլիենտները այսօր երևի եկել էին, չենք նկատել, չա ակցիոնի վարդ։ Գնանք քննենք, գանք հլը։ Դուք այդ ընթացքում լայքերը դրեք, պատպիսկա եղեք ալիքին, ժողովուրդ ջան։ Սենց մենք քիչ-քիչ փող հավաքենք հեսա, մոտնես մի միլիոնը միշտ լինի, պայտակեն Lamborghini-ից լինի, Ferrari լինի, բան է թազա, այդ գազան մաշնեկից լինի, ձերը տարնենք, մատ լավ պիրիոդ գնանք։ Եկեք սկզբի համար մի հատ էսի լվանք, որ հեսա գալու են առնեն, թող մի հատ մաքուր պլպլա էսի։ Այսօր մի միլիոնը 100% անցնում ենք ու լրիվ մաքուր ձևի ենք անցնում մի միլիոնը։ Mercedes-ն էլ լավ կեղտոտ, եկեք հլը լվանք, որոք սիրուն է գույնը, արա ներկացել ինչ լավնա։ Գազան Mercedes ենք առը, արա Mercedes-ը դաժի ինձ կարամ պահեմ։ Սյո, մաքրեցինք լրիվ, հիմա տանենք հլը սարքենք, որը շատ լավնա էս Mercedes-ը, ինչ անեմ, կարաղա պահեմ ինձ էսի, արա եկեք էս մեկը պահենք էլ ինչ կլնի։ Սա ավտոմոբիլն վսյով բարյատ կեն, նավսակի ասի բերեմ թոստուգի։ Եկեք դե մտնենք ծունին գանենք հլե։ Արա ռինըքն էլ բաց է ավտոմոբիլնի, կարողա գնանք Ferrari Merrari լինի, արա այսը մի հատ արագի մեջ էսի անեմ, գոնշնի կոմպլեքտ, Zaki-ս ազոտը, պատվեսկին մի փուճուր բարձրացնենք սենց վերև, պատվեսկա, ֆարերը, սենց համարները, ուզում իմ համարները դնեմ 09SH090, էսի իմ համարները, այսենց եվրոպական։ Ահա, բանտաժները լավնա, չեմ փոխում բանտաժները։ Էսի հələ որ պահում եմ ինձ ժողովուրդ։ Էսի հələ որ ինձ են պահում էս մաշնեն, որտեվ ես Mercedes-ի սիրարեմ ու բեսամ դզեց։ Եկեք գնանք հələ ռինըք տենանք, ռինըքում ինչ կա։ Գույնն էլ կփոխեմ երևի, բայց չնայած սենց էլ վատ չի։ Եկեք տենանք հələ ռինըքում ինչ կա, մի հատ են ուժեղներից։ Ստե Mustang-նա, հələ հələ BMW, էսի ա չէ լավը, հələ սպասի, էսի Pavrizeni-ն էլ ունի 20%։ 168000, էսի բայց լավ էլ թանգել է, համը ասում, էսի մի քիչ ավելի էժան, չէ՞ արա։ Օօ, նայեք ինչ աստե, օրա նայեք ինչ աստե, Lamborghini քա, չարա 2% Pavrizeni-ն 500000 դոլար։ Եկեք հələ տոր գանենք 400-ով փորձենք առնենք էսի։ Աղբերական 400-ով դու գնամ։ Մի անգամից դնում եմ կապոտիտ, օրա ներվենացա, վարա սպասի, Վիմասեր, օրա ստե ես նավիկ ունեմ, հələ սպասեք, ստե ես 1000 նավիկ կարամ առնեմ, նայեք կլիենտի ցիպեր մենշես լյաց։ Եկեք էսի վերցնեմ, որ շատ չջղայնանա։ Քելեքը մինք չի 420-ով փորձենք առնենք էսի։ Ուրեմն 420000 դոլար։ Կապոտի տեմ դնում փողը, դու գնամ արա։ Ջան արա տվեց արա։ Արա հերթական Lamborghini-ն առանք, արա ջան արա։ Հեսա նայեք ինչ թիվ ենք կպցնում այսօր։ Mercedes-ը պահում եմ ինձ, եկեք էսի բան անեմ դե։ Ուղարկեմ խուճուճ բոյովի մոտ թո սարքեն հիմիկվանից, էս էլ Mercedes-ս։ Գնանք էս հարցերով զբաղվենք այսօր։ Lamborghini-ա որ կպնում արա։ Օրա կլիենտ էլ ունենք, եկեք հələ կլիենտին մի հատ սպասարկենք, հələ տենանք ով ա լավ գինը ասում։ Եկա էս ավտոն սյո պահում եմ ինձ ժողովուրդ էս Mercedes-ը, 130000 եմ դրեսի, տենանք հլը ինչ կասեն, 95000 էս առաջարկում, 102000 էսի, վատ չի, արդեն վատ չի, 92000, եկեք այս 102000-ը որ կա, որ առաջարկում է, սրան մատ լավ գին ասենք, թող վերցնի գնա ախպեր ջան, 120000, 120000, 80000-ը վրեքնես, նստե 120-ով եկալ գնա, շատ լավ է, բոմբա։ Սյո, ես գնում եմ հիմա Lamborghini-ն սարքելու, Mercedes-ը հələ որ չեմ ծախելու, մինչև խնդիր չունենամ, ես վաղուց ուզում եմ ինձ էլ ավտո առնեի արդեն, ես էլ մեր ավտոն հեսա, Mercedes Coupe-ը։ Ուրեմն եկեք Lamborghini-ն էլ ենք մի հատ սարքում, եկեք հələ նայենք մի հատ իմ նավիկը քան է, որ արդեն շատ լավնա, կարանք նայենք այս Lamborghini-ն ինչքանով կարանք ծախենք մաքսիմում։ Օրա մինչև 720-ից 800000 կարանք ծախենք, արա մենք 420-ով ենք առը։ Նա ինչ թուինգնով ենք առը, 440-ը ամենացածր գինն է, ես 420-ով եմ առը, արա ու կարանք սա 800000-ով ծախենք, արա վու, արա։ Օրա նայեք սա ռինըքը ոնց ենք տրակցնում, է
շուկան արա այս ավտոմոբիլային 420-ով առնում եմ 800-ով էսը ծախեմ օրա 1,300,000 փող ենք ունենալու գոնշնի կոմպլեկտը դրած է սրանք ավելացնում ենք սրանք լավ իջացնում ենք որ իսկականից գոնշնի լինի սենց ենք անում համարները ուրեմն դնում ենք Արմենիա ինձ թվում է շատերը դուզեք Արմենիա համարներով մի հատ բոմբան ունենանք մենք այնա ջան Կալիֆոռնիա Արմենիա բանտաժները ուրեմն մենք սրանք մի այլ կարգի ուժեղ բանա պետք դնել լտենանք մենք գոնշնի բանկ այս այսի այսի $3000 էսի տանում ենք հիմա մի հատ համովեիշի գույն ենք դնում ու տանում ենք էսի 800,000-ով ծախելու Armenia համարներով եկեք այս անգամ ինչ որ սենց նախ պալերով կեն եկեք հլը բանանանք որ լավ յավնի յարքի գույնը լինի ու մի հատ ինչ որ անենց գույն դնենք որ շուտվան են շենք դրել օրինակ կանաչ Ինչ պարտադիրա վեշնի կարմիր դեղին բան այս հենց մի հատ լայմի գույն կարելի է դնել դեղինի ու կանաչի խառնուրդ եկեք հենց էս էլ դնենք էսի նայեք հեսա ինչ գնով ենք ծախում ու ինչքան փող ենք մենք ունենում վրիցել մի հատ Mercedes նվեր Արմենիա համարներով արա ջան արա Լինչ լավնա հանգցնում ենք բացում ենք պլանշետը այս հին ֆոտոները ջնջում ենք բացում ենք մեր կամերան ու գնաց մաշնես ու ես լինչ սիրուն նկարներ է ստացվում արա էսի սենց բանտաժները սալոնը կողքից ենք մի հատ նկարում հետևից ենք մի հատ նկարում ու մտնում ենք սայթ Web ստրանիցա Lamborghini Catch 424,000-ը վրեքն էս ընդամենը նստեարը ու մեր նավիկը հես ասում է որ ամենակիչը խոսքի 440,000 այսինքն 20,000 մինիմում կարանք հիմա բանանենք միջին գինը 670-ը բան բայց վիսոկը է ցենը նայ որ ամենաբարձր գինը որ կարանք տանք էտի 800,000-ն է արա էսի չենք էլ լված է մենք արա առանց լվալու էլ բան արենք արա ֆոտոները արենք ավելի վառ դա ոչինչ ֆոտոները այստեն շատ չեն ջոգի կգան կտենան ավելի վառ ավելի ուրախանան սյո այ հիմա վոբշա փայլում էլ ինչ վար գույնա ստացվե այ հիմա գցում ենք սայտի մեջ արդեն Lamborghini Catch 1984 թիվ 126,000 պրաբեգով իդեալական վիճակում սյո դրեցինք էսի վաճարքի $800,000 գնաց սպասում ենք մեր կլիենտներին մինչև այդ ես գնամ ռինեկում տենամ էլ ինչ էր կար որ բաս թողենք այս աչի վրա չնայեցինք էս ինչ էր օրինակ Audi S5 Լավ, ասի ստից բան էր պրինցիպի Այս ֆուրգոնը էլ հետաքրքիր էսի ինչ գինը Շարժական բնակարան $10,000 է արա ընդհանրը Կարելի է դրանից է առնել մեր համար պահել տանը Էսի ինչ գին ես ասում Վազ վագոն 53% Պավրիզենիայով Սրանից զուտ որ չենք ունեցել Կարելի է մի անգամ առնել ունենալու համար Այս Chevrolet-ը ինչ կասես բա $100,000 է Chevrolet-ն էլ ու թազա վիճակում է այս դրա վրա կարելի է ուշադրություն դարձնել մետ առնելս Fiat-ը Torque անենք հլը փորձենք մի 120,000-ով առնենք տենանք կտա էսի կարանք լավ թանգով ծախենք չի ասում 100 չեմ կարա տամ 130,000 74 թվի ցխած բան արա նորմալ մետ դու գնանք 140,000 վերջի գինն եմ ասում, ուզում ես դու, չէ, ես գնում եմ 140,000 Սյո տվեց Էս էլ առանք մեր հերթական մեքենան Նենշի վատ գին առանք Էս էլ կարանք սիրուն սարքենք Նենշի վատ գին առանք Եկեք էսի ուղարկենք խուչուչ բոյովի մոտ մեր մոտ է կլիենտները եկե գնանք արագի մեջ կլիենտներին դիմավորենք տնանք են Lamborghini-ին կարմենք 800,000-ով ծախենք արա երկու օքի եկել են նայեք ինչ գազան մաշն ենք սարքե ուրեմն $800,000 ես պատրաստ եմ ձեզնից գնել լսել 609,000 առաջարկում արա էսի արա ջոկ մեկ դուք 420-ով ենք առը արա էսի ու արդեն 200,000 պլյուս են գնալու պալյուբոմ ու 596-ը ես առաջարկում ես Ես մեր գալստուկով աղբերը ինչ գին է ասում, հլե 651,000 եկեք սրան մի 750 ասենք հլը տենանք եթե կուզի հենց հիմա վեկալ գնա 750 Արա վարա արա 750,000-ով ծախին կարա 230 Չէ արա 330,000 դոլար պլյուս գնացինք 1,140,000 դոլար փող ունեմ պլյուս իմ անձնական բոմբ Mercedes կուպեն արա լայքերը դրեք հասնենք 5,000-ի ոչ թե 4,000-ի բաժանորդագրվեք ալիքին ու տարածեք այս վիդեոն լայքերը 5,000 պատմսկա ու տարածեք այս վիդեոն սպասում եմ ձեր կոմենտներին արա 1,140,000 պլյուս բան արա Mercedes
Like-երը 5000,